Պրեմիերա փառատոնի շրջանակում պրեմիերա է։ 28 տարվա սպասումից հետո հնչում է Արեգ Լուսինյանի Սիմֆոնիա Ռեքվիեմը։ Շուրջ 3 տասնամյակ առաջ կոմպոզիտորների միությունում հանդիպում էր Վիլյամ Սարոյանի հետ։ Երբ Էդվարդ Միրզոյանը Լուսինյանին ներկայացնում է մեծ գրողին, ասում է. «Սա Արեգ Լուսինյանն է, ունի մանկական շատ ստեղծագործություններ, ունի նաև 1 սիմֆոնիա»։ Սարոյանը ոտքի է կանգնում. «Եթե մեկը կա, ուրեմն երկրորդն էլ կլինի համոզված», ասում է նա։ Հենց այդ խոսքն է ոգեշնչում կոմպոզիտորին և ծնվում է երկրորդ Սիմֆոնիա Ռեքվիեմը։ Սակայն ստեղծագործությանը խրթին ճանապարհ էր նախանշված։ Ամենատարբեր պատճառներով երկար տարիներ այն չի կատարվում։ Կոմպոզիտորը պարտիտուրը համակարգչում հավաքելուց հետո է միայն լսում, թե ինչպես է հնչում գործը։ Մոր մահվան արթիվ ծանր ապրումներով գրված Ռեքվիեմն այնքան բազմաշերտ է։ Բացի վշտից, նաև բողոք ունի իր մեջ, ընդվզում, զարթոնք։ Երբ այս պարտիտուրը բացարձակ զարմացա շատ, էության սրտի միջով ապրած լցվածք էր ամբողջ պարտիտուրը։ Գործիքավորումն էր նաև անսպասելի, հնարավոր ամենամեծ կազմի սիմֆոնիկ նվագախումբ էր ընդգրկել։ Միջև կոնտրֆագոտ, բաս կլարնետից, հարվածայինների ահռելի խումբ, իմաստուն մարդու խոսք էր սա։ Սիրտ կար Վերջի կոդան հատկապես անսպասելի հայտնել լույսը, հույսը, լույսը, աղոթքը և Լուսինյանը։ Շատերս մենք գիտենք Արեգին որպես երգահան, երգերի հեղինակ, նամանալի փայլուն երգերի մանուկների համար։ Այսօր ապացուցեց Արեգ Լուսինյանը 40 տարի անց, որ ինքը ուղեր և հնարավորություն ուներ ստեղծագործել և սիմֆոնիկ ժանրում, գիտեմ, որ կամերային ժանրում է ստեղծագործում։ Իրավան Լուսինյանը մանկական երգերի ամենասիրված կոմպոզիտորներից մեկն է համարվում։ Մի քանի սերունդ կրթվել է նրա երգերի ներքո։ Աշխարհի տարբեր երկրներում տարածում են գտել 4 լեզուների այբուբենի տառերով գրված երգող այբենարանները։ Ռուսերեն ձեռնարկով Մոսկվայում մինչ օրս դպրոցական ու նախադպրոցական հիմնարկներում այբուբեն է ուսուցանվում։ Խորհրդային տարիներին Լուսինյանն ամենակատարվող կոմպոզիտորներից էր։ Միայն հայկական ռադիոյով և հեռուստատեսությամբ նրա գործերը հնչում էին տարեկան շուրջ 270 անգամ։ Մանուկների ու պատանիների համար գրված օպերաներն ու երգերը կատարվում էին բոլոր երգչախմբերում, Արևիկ մանկական անսամբլում, նաև Արտասահմանյան մեծաթիվ բեմերում։ Ստեղծված էր մի յուրահատուկ հոգևոր կապ մանուկների և կոմպոզիտորի միջև։ Ես չեմ համարում, որ մանկական կոմպոզիտորը դա հեշտ գործ է և դա ինչ-որ պիտակ է արդեն, որովհետև այդ լավ էր ստացվում իմ մոտ, այդ հոգին մանկական պարզությունը բանման երևի մեջ էլ կար, դրա համար երևի արտացոլվում էր և հեշտ էին ընկալում երեխաները այդ բոլոր իրանց մոտ էր մի խոսքով հոգում։ Մի անգամ հիշում եմ Միրզոյանը իմ Հոբելյաններից մեկում, ասես, դու այնպես էլ մանուկ մնացիր։ Գիտենք, որ մեղեդի ստեղծել ամենաթանկ կապիտալն է։ Կոմպոզիտորը, որը բարձրակարգ մեղեդի է ստեղծում, դա խոսում է բարձր վարպետի արվեստագետ լինելու մասին նրա։ Կյանքի 82-րդ գարունը բոլորող կոմպոզիտորը ուսումնաօժանդակ ձեռնարկների և դասագրքերի հեղինակ է, բազմաժանր կոմպոզիտոր։ Գրել է 2 սիմֆոնիա, 2 լարային կվարտետ, օպերետ, դաշնամուրային շարքեր, դաշնամուրային տրիո, ռոմանսներ, խմբերքեր, կամերային, գործիքային և վոկալ ստեղծագործություններ, հոգևոր խմբերքեր։ Նրա գործերին հատուկ են մեղեդայնությունն ու արտահայտիչ երաժշտական պատկերները։ Արամ Խաչատրյանը գերազանց է գնահատել Լուսինյանի մի շարք գործեր։ Այդպիսի գնահատականի արժանացած երկրորդ կվարտետն օրինակ մեծ հաջողությամբ կատարվել է Լուվրում, Պրահայում, հնչելով Մոցարտի, Դվորժակի, Բեթհովենի կողքին։
Երաժշտությունը պետք է գրվի հոգով, ոչ թե խելքով, մտքով։ Ճիշտ է, ինձ դերը խաղում են ապագայում ձևավորելու, ձևակերպելու մեջ, բայց հիմնական զգացմունքային մոմենտն է, որ թափանցի հոգին, դիմացինի լսողին։ Երևի կոմպոզիտորը պետք է լավը լինի կամ միջակ չլինի, մի խոսքով կամ չլինի։ Արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Մանկավարժ Արեգ Լուսինյանը դեռ շատ անելիքներ ունի։ Տևական ստեղծագործական դաթարը վերականգնել է պետք։ Դեռևս անավարտ են 3-րդ սիմֆոնիան եւ դաշնամուրային կոնցերտը։ Անտիպ են ժողովրդական երգերի տասնյակ մշակումներ։ Կանադայից պատվեր ունի, տղաների ձայնի համար պատարագ է գրում։ Իսկ կյանքի ամենամեծ ձեռքբերումը ընտանիքն է համարում, իրենց մասնագիտության մեջ կայացած ծավակներին ու թորնիկին։ Հոգատար կնոջ հետ ապրում է լիակատար ներդաշնակության մեջ, ինչպիսին իր երաժշտությունն է։ Նա որպես ինձ երեխա խնամում է, փայփայում է, ասում է ջահել եմ երևում, հա, սուտան ասում ես անձ արդեն, մենց որ այդ իրա շնորքն է։ Ժաննա Սարգսյան, Վռամ Խանամիրյան, Ձայնագիր։